Ողջույն սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, այսօր մենք միասին կպատրաստենք Սուրբ Ծննդյան կոճղ։ Եթե հետաքրքրեց, մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Տեսանյութը դիտելուց առաջ կխնդրեմ բաժանորդագրվեք ալիքի սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանոթությունները։ Եվ այսպես սկսենք պատրաստել։ Նախապես ասեմ, որ բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Պատրաստում ենք սովորական դասական բիսկվիտ, ապակյա տարայի մեջ, ինչպես տեսնում եք, արդեն հարում եմ ձուն, պետք է հարել այնքան, մինչև որ սպիտակի և փրփրի, որից հետո մաս-մաս արդեն ավելացնում եմ շաքարավազը։ Շաքարավազը կարող եմ ավելացնել մի քանի էտապով։ Երբ որ շաքարավազը արդեն հալվում է ձվի հետ լիովին, ավելացնում եմ վանիլինը, շարունակում հարել։ Ահա, արդեն պատրաստ է, անցնենք հաջորդ գործողությանը։ Ահա, այսպիսի թուլություն պետք է ունենա։ Եվ հիմա գթալ-գթալ ավելացնում նախապես մաղած ալյուրը և սիլիկոնե գթալով, ահա այսպես ներքևից դեպի վերև զգուշորեն պետք է խառնեմ։ Ահա, ներքևից դեպի վերև։ Պետք է ուշադիր լինենք, որ ալյուրի գնդիկներ չմնան մեջը։ Այս ընթացքում ջեռոցը արդեն տաքացրել եմ 170 աստիճան։ Ահա, և հիմա, ահա, տեսեք այս թուլության ոչ խիտ, ոչ շատ պինդ, ոչ շատ թույլ, միջին թուլության խմոր է ստացվում։ Յուղաթղթի վրա ամբողջ խմորը լցնում եմ և տարածում բոլոր անկյուններով, և կթխեմ ջեռոցում մոտավորապես 10-15 րոպե 170 աստիճան։ Մինչև որ պատրաստ լինի, ահա ինչպես նկատեցիք, արդեն ես թաց սրբիչ էի դրել սեղանին, որպեսի արդեն պատրաստի խմորը հանեմ թաց սրբիչի վրա, որպեսի չկպչի։ Եվ արդեն փայտիկով ստուգեցի, ինչպես նկատեցիք, կիտրոնի հյութով ծողեցի ամբողջ խմորը, որպեսի ավելի համեղ լինի, և ահա տեսեք նույն յուղաթղթով ամբողջովին փաթաթեցի։ Թողնում եմ 15 րոպե մի փոքր որ հովանա, և հիմա զգուշորեն կբացեմ և մեջը կքսեմ շատ համեղ ջեմ։ Նորից հետ եմ փակում, այս անգամ արդեն, եթե նկատում եք, յուղաթուղթը հետ եմ պահում և պտտում եմ յուղաթղթով։ Ահա, տեսեք, բացարձակապես չի ճակում այս ռուլետը և ասեմ շատ-շատ համեղ է ստացվում։ Ես կսեցի մեջը նարնջի և կլեմանտինի կոնֆիտյուր, շատ-շատ համեղ անուշ արոմատ ունի այս բիսկվիտի խմորի հետ։ Եվ վերջում սովորական շոկոլադ եմ հալեցրել և կպատեմ, ինչպես տեսնում եք, ամբողջական շոկոլադով։ Մի փոքր սառելուց հետո շոկոլադը արդեն պատարակաղով կոճղի ֆորմա ենք ստանում, ահա, և զարդարենք ինչպես որ կցանկանանք։ Պետք է խոստովանեմ, որ այս հրաշք կոճղը ես պատրաստել եմ, որպեսզի աղջիկը ստանի դպրոց, ինչպես տեսնում եք, մանկական է, ինքը նախընտրեց, որ իր կինդերներով զարդարեմ, կինդերի խաղալիքներով, կարող եք զարդարել ըստ ցանկության, ըստ ճաշակի, ըստ հնարավորության։ Ահա, վերջում էլ կավելացնեմ կերած շոկոլադ, շոկոլադի պատառիկներ։ Սիրելիներ, այսօր այսքանը, շատ արագ, հեշտ և համեղ
տարբերակ։ Բնականաբար չեմ կարող կտրել, որպեսզի ձեզ ցույց տամ միջի արդյունքը, արդեն ասացի, որ աղջիկս տանում է դպրոց։ Այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք։ Հավանելու դեպքում սեղմեք լայք, մեկնաբանության բաժնում գրեք ձեր կարծիքը, այնց ես համար դժվար չի, իսկ ինձ համար շատ հաճելի է։ Կհանդիպենք հաջորդ անգամ, խաղաղ երկինք և ուրախ տոներ բոլորիս համար, ստեսություն։